Տիկին նախարար դուք անձամբ ասեք, ոնց եք տարբերելու խոսքի ազատությունը ատելության խոսքին։ Ատելության խոսքի ձեր թույլտվությամբ մի օրինակ ասեմ։ Ես հիմա քննադատում եմ ձեզ որպես Հայաստանի Հանրապետության արտադատության նախարար, նշելով, որ մեր երկրում, օրինակ ձեր արտադատության նախարար եղած ժամանակահատվածում արտադատություն չկա։ Ինչու՞։ ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը դատարանի օրինական ուժի մեջ վտած վճիռը չի կատարում։ Մինչդեռ հասարակ քաղաքացին, եթե դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը չի անում, ինքը դատարանի առաջ է կանգնում։ Բազմաթիվ նման օրինակներ կա։ Հիմա ես ատելություն եմ տարածում։ Ես չտա քննադատություն է, ատելությունն այլ բան է, պետք է պայմանավորված լինի որոշակի հատկանիշներով, այդ թվում եւ քաղաքական հայացքներով, բայց պետք է լինի շատ ավելի անառողջ դրսևորումներով։ Եվ քննադատությունը, եթե առողջ է, որևէ դեպքում որպես ատելության խոսք մեկնաբանվել չի կարող։ Եթե դուք կոնկրետ դեպքի մասին եք հարցնում եւ հարցադրումը հետեւյալն է, ինչու ներողություն չի խնդրում, ես չգիտեմ ինչու ներողություն չի խնդրում։ Ես առաջարկում եմ հարցնել իրեն, իսկ հետեւան նախարարն եք Տիկին Գալյանը։ Դատարանի օրինական վճիռը չի կայացնում։ Դե համապատասխան հետևանքները իրավական Հայաստանի Հանրապետության գլխավոր մենք դիմել ենք գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը լռում է, ոչինչ չի անում։ Իսկ ինչու եք ինձ հարցնում։ Դուք եք մեր երկրում արդարադատություն իրականացնում։ Իսկ արդարադատության նախարարին չի համար է պատասխանատու դատախազության կամ ցանկացած մարմնի գործունեության համար, որը մեր երկրում պայքարում է հանցավորության դեմ։ Բնականաբար ոչ։ Բայց կարող եք գործընկերոջն ասել, որ ինչ է նշանակում դատարանի Ես առաջարկում եմ նախ տարանջատել մեր մարմինների, պետական մարմինների գործառույթները եւ հարցերը մարմինների ղեկավարներին ուղղել ըստ այդ մարմինների կողմից իրականացվող լիազորությունների, որպեսզի հասարակության աչքերում էլ ընկալումը շատ ճիշտ լինի եւ խեղաթյուրված չլինի պատկերը։ Երկրորդ, այս դեպքով եւ որևէ դեպքով ես իրական բացառում եմ դատական ակտերի չկատարումը եւ յուրաքանչյուր դեպքում պետք է հետևանք ունենա։ Խոսքի ատելությունը, այդ սահմանը ազատ խոսքի ինչպես է գծվելու դա։ Շատ նուրբ է, բայց այդ մասին այս պահին չեմ խոսի, ինչու, որովհետեւ նախագիծը պաշտոնապես շրջանառված չէ։ Հենց պաշտոնապես շրջանառվի, կխոսեմ այն հասկացությունների եւ բնորոշումների մասին, որոնք տրված են իրավական ակտի համապատասխան նախագծում։ Սա գրաքննություն չէ Տիկին Գալյան, այսինքն ոչ մեկ չխոսի Տիկին Գալյանի 8 միլիոն ենթադեմ պարգևավճարի մասին, ինչի մասին է խոսքը։ Ատելության խոսքը կարծում եմ բոլորիս համար ակնհայտ է, թե որն են բազմահազար անեծքները եւ հայհոյանքները պայմանավորված մարդկանց որևէ հատկանիշով, ես կրկնում եմ, սեռով, կրոնական համոզմունքով, քաղաքական հայացքներով, նույնիսկ աչքերի կապույտ գույնով, ես մի քիչ ծայրահեղացնելով եմ ասում։ Իհարկե անթույլատրելի է եւ կարծում եմ ձեզ համար էլ է անթույլատրելի եւ կարծում եմ ժողովրդի համար էլ է անթույլատրելի եւ միջազգային հանրության համար էլ է անթույլատրելի եւ մի շարք միջազգային փաստաթղթեր նաեւ մեզ պարտադրում են ունենալ ատելության խոսքի դեմ պայքարող այնպիսի գործուն մեխանիզմներ, որոնք կհաջողեն։ Ընդ որում այդ գործուն մեխանիզմների բովանդակությունը պետք է սահմանվի համապատասխան իրավական ակտերով եւ մենք տարիներ շարունակ փորձում ենք մտածել այդպիսի մեխանիզմ վարչական պատասխանատվության կամ քաղաքացիական պատասխանատվության տեսքով, որը կլինի համաչափ եւ չի ոտնահարի որևէ մեկի ոչ խոսելու իրավունքը, ոչ էլ որևէ այլ իրավունք։ Միջազգային գործընկերները այս նախագծի մասով գնահատական տվել են, խոսել եք իրենց հետ քննարկել։ Ոչ, ես կրկնում եմ, նախագիծը դեռ շրջանառված չէ, ներքին քննարկումների փուլում է գտնվում, բայց անպայման իրենց հետ էլ կկոմունիկացնենք։